Մենք առաջնահերթ սկսել ենք շատ ակտիվ աշխատանք տեղահանված հադրությունների սոցիալ կենցաղային խնդիրները լուծելու իմաստով և պիտի ասենք, որ ամենաառաջի արձագանքողը դա նախագահն է, հանրապետության և իր աշխատակազմը, որը հենց մեր, այսպես ասենք, առաջին միտինգային ցույցից հետո հրավիրեցին ու լսեցին մեզ, ընդառաջեցին ու այս պահի դրությամբ գործնականում ահագին խնդիրներ մենք ընթացքավորեցինք։ Հադրություններ տեղավորվում են ամենատարբեր հյուրանոցներում Երևանի, կարծեմ, 5 հյուրանոցներում, ովքեր իսկապես շատ մեծ կենցաղային խնդիրներ ունեն, անտուն, տնավեր, ինչպես ասում են, և պիտի շնորհակալություն ասել նախագահի աշխատակազմին, որ շատ արագ արձագանքեց ու կարողացավ լուծել այդ հարցը։ Բացի դրանից մենք այսօր խոսեցինք նաև հետագայում, ինչպես զուտ կենցաղի հարցը լուծելուց հետո ինչպես պետք է հադրություններին ներգրավել սովորական կյանք և առավել ևս երեխաներին, անչափահասներին, և այդ առումով էլ որոշակի ծրագրեր կազմվեցին, որպեսզի կարողանանք առաջ շարժվել։